Տրանսկրիպցիայում այսպես պատկերվում է «au» երկհնչյունը։ Բառերում «au» երկհնչյունը կարող է արտահայտվել «ou» տառերի համակցմամբ, օրինակ house տուն, mouse մուկ, shout բղավել, կանչել։ «au» երկհնչյունը կարող է արտահայտվել «ow» տառերով how ինչպես, now այժմ, town քաղաք, crown թագ, պսակ։ Այս նշանները «o» երկհնչյունի պատկերն են։ «o»-ն բաց վանկում կարող է մեկ «o» տառով արտահայտվել go գնալ, home տուն։ «o» կարող է հնչել «ow» տառերի համակցումը snow ձյուն, know իմանալ, k տառը համր է, crow ագռավ։ «o» կարող է հնչել «oa» տառերի համակցումը boat մակույկ, throat կոկորդ։ Այսպես պատկերվում է «i» երկհնչյունը։ «i»-ը կարող է հնչել բաց վանկի «i» տառը, եթե նախորդում է «r» տառին։ Mere միայն, here այստեղ։ R-ից առաջ երկու «i» տառը նույնպես հնչում է «i»-ը dear եղնիկ։ «i»-ը կարող է հնչել «ea» տառերի համակցումը hear լսել, dear թանկագին, սիրելի, clear պարզ, մաքուր, real իրական, fear վախ։ Ուշադրություն դարձրեք here այստեղ և hear լսել։ Երկու բառն էլ միատեսակ են հնչում, տարբեր իմաստ ունեն և տարբեր գրության ձև, կամ dear եղնիկ և dear սիրելի, թանկագին։